Ներկայացեք։ Սամվել Ալեքսյան։ Հայրանը։ Ռեմեն Դիմի։ Ծննդյան տարին ամիս օրը։ 1968 օգոստոսի 19-ը։ Հանդիսանում եք արտականիստի մասնակիցներից որևէ մեկը ազգականը կամ բարեկամը։ Չեք հանդիսանում։ Արման Հովսեփյանին ճանաչում եք։ Հա։ Ինչ հարաբերությունների մեջ եք գտնվում, ինչ հարաբերություն եք ծառայացել։ Դե Տաբարանի միության հետ կախված 20 տարի էլի, 20-28 տարի չեմ հիշում։ Պարզաբանում եմ ձեզ, որ դուք իրավունք ունեք ցույցում չտալ ձեր ամուսնու և մերձավոր ազգականի վերաբերյալ առկայի նմանատիպ խոչընդոտ։ Այդ պայմաններում դուք պարտավոր եք ճշմարտացի ցույցում տալ, նախազգուշացնում եմ, որ ցույցում տալուց հրաժարվելու եք ցույցում տալուց ենթարկվել քրեական պատասխանատվության, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրի 503 և 504-րդ պատվաստանի համաձայն որ նախազգուշացած եք։ Հարգելի ՎԿ-ա, ընդհանրապես առնենք ցույցում տալ քրեական գործողայտի հանգամանքների մասին։ Ինչ ենք ձեզ կարելի, որինակ այս գործով դուք նախաքննության ընթացքում հարցաքննվել եք, թե ինչի՞ հանգամանքներ եք դրել։ Շուտ է եղել էդի։ Հա, իսկ ինչ հանգամանքներ եք դրել, ինչի՞։ Հարգելի դատա։ Ես ինչ-որ տելեստուդիայի հետ կախված էր, ինչքան իշխանության ձև։ Ո՞ր տելեստուդիայի։ Երևան, հա, Երևի։ Մեզ էլ այդ հանգամանքներն է հետաքրքրում, ասել։ Ինչ ասեմ, հարցեք տվեք, ասեմ։ Ինչ ասես, հայտնի է Երևան հեռուստաընկերության հետ կապված։ Ոչ մի բան, հայտնի չի, ինչ կդեր հայտնի լինի։ Դա։ Ինչո՞ւ փորձենք հարցերով։ Ավելովը հարցեք տվեք, ձեր հարցերի պատասխանը ես իշխան։ Հայ Պաշան և Մամբել Կարիբյաններ ճանաչում եք, նրանց հետ ինչ հարաբերություններ ունեք, ասեք։ Երկու աղբյուրը ճանաչում եմ, հարաբերություններ էլի Նիկաբարյանի հետ էլ կախված, դրսից ենք ճանաչել, հարաբերություններ ինձ ունեցել ենք։ Մոտ ինչքան ժամանակ։ Ոչ չեմ կարող հիշեմ, 15 տարի է, 20 տարի է, չեմ կարող հիշեմ, այդ ձև հիմա ասեմ 10 տարի, 15 տարի, 20 տարի էլի ճանաչում եմ։ Շատ լավ, իսկ նրանց հետ երբևէ որևէ գույք, գույքի նկատմամբ իրավունքներ, երբևէ այսպիսի փոխհարաբերություններ ունեցել ոչ մի բան փոխանց է։ Չէ, ոչ շատ լավ։ Այ նաև նշեցիք, որ Աղան Հովսեփյան հետ ճանաչում կասեք, թե Աղան Հովսեփյան հետ նմանատիպ հարաբերություններ որևէ գույքի նկատմամբ իրավունք դա կամ չէ։ Չէ, ոչ մի բան։ Շատ լավ, ասեցիք, որ Երևան հեռուստաընկերություն վերաբերյալ էին կանչել։ Հիշում եմ, հիշում եմ, մեզ էլ բան կար։ Այո։ Այն նաև ասեցիք, որ ոչ մի բան հայտնի չի դրա հետ կապված, դուք այդ հեռուստաընկերությունում բառն եմ ասել երբեք ունեցել։ Չէ, չէ, չէ։ Մինչև քնիչի կողմից ձեզ հարցակցել եք հեռուստաընկերության վերաբերյալ որևէ տվյալ ունեցել եք։ Չէ, ոչ մի բան ես չեմ ունեցել, ոչ մի բան սխալ չէ։ Շատ լավ, այն տեսեք, սույն քրեական վարույթ է, այսպես ասեմ, երբ որ քրեական վարույթը քնիչի վարույթում է գտնվում, Աղան Հովսեփյանը դատական նիստերից մեկի ժամանակ, խափանմիջոցի հարցի քննության ժամանակ հայտարարել է, որ Երևան հեռուստաընկերության վերաբերյալ նշելա, որ այդ 50% ես կցիտեմ իր բառերը,
այդ 50%-ը ոչ թե կաշառկատվել, այլ այդ 50%-ի, որ հարգաշունքն ինչ կա, ինձ կան չէ հարցներ, ես ցուցում կտայ, որ ստուգման առարկա դառնա, այդ 50%-ի 30%-ը Ալեքսանյան Սամվելիններ, որ գործում ընդհանրապես չկա այդ մասին ոչ ոք, 30%-ը Ալեքսանյան Սամվելիններ, որ Ալեքսանյան Սամվելը հայրենակցական միության անդամ էր, եւ այդ հերոստանգերությունը մենք օգտագործելու ենք հայրենակցական միության միջոցառումներ լուսաբանելու համար։ Դրա համար էլ Արմենը տղաս վերցրել է նաև մասնակցել մրցույթին Արագածոտնի մարզային հերոստանգերության։ Սամվելը իր հետ փայաբաժինը հանձինս ինձ նվիրեց հավարան հայրենակցականին, բայց այն ժամանակ դա չձևակերպվեց, ձևակերպվեց այդ Վարշավի անունով, հասկանալի է չէ, քանի որ ասեց քեզ են տալի, ասի ոչինչ, թող ձևակերպվի նրա անունով։ Այդ Ավան Մոսեյանն նշում է, որ հերոստանգերության 30%-ը դուք նվիրել եք իրան, այդպիսի բան եղել է։ Սոտանը իմ անունով չէր էր, որ ես նվերցամ, ի՞նչ պետք է նվերցա ես։ Ես ի՞նչ եմ նվերցել։ Գնել եք երբևէ բաժնի մարդ։ Չէ, չէ, ես չեմ ունեցել Սոտանը։ Նույն հերոստանգերության ռեգիստրային գործընթացում քնի չի եղած այդպիսի տվյալներ չի հայտնաբերել։ Հավատամ ես ոչ ունեցել եմ, ոչ բան եմ արել, հիմա վեցևել էր, բանը այլոպորտը մեկին նվեր տանը։ Չունեցես, որս նվեր տա։ Ես հարցեր չունեմ։ Ուժով են էլ հարցեր ունի, պաշտպանական կողմը հարցեր ունի։ Դուք Բոգոանունով մոր ճանաչում եք։ Բոգոանունով մոր ճանաչում, ոչ ճանաչում։ Բոգոան մականունն է, չէ՞։ Հա, Բոգոան մականունն է։ Չեմ կարասամ։ Մականունով է։ Հա, Բոգոին մագնիշ ծաղկյանքներ ես իմ ընկերն է եղել, Բոգոին… Անուն ազգան, անուն ինչ։ Անուն Ռոբերտ է, եթե չեմ սխալում, բայց Բոգոին ասում։ Այդ ապարան հայրենակցականի միջոցառումներ ավելի շատ ո՞ր հերոստանգերության էր լուսաբանում։ Երբ, այդ տելեսության ու… Հա, լուսաբանում էր։ Տեղադիր, որ որոշ բազմված մինչև 100% անցնելը բանում Բոգոյի վրա է եղել ձևակերպված։ Սուտան, Բոգոյի… Ձեր վրա ձևակերպված չի եղել։ Բոգոյին հարցրեք, կա Բոգոյին այդ հարցի պատասխանը ինչ իմանամ ես։ Ես ինչ եմ անամ, Ավան Գալիկի, Բոգոյին կանչեք, Բոգոյին հարցրեք, ես ինչ կդիմանամ Մանովա ինչ է։ Բոգոյին կանչեք, հարցրեք։ Բոգոյին կանչեք, հարցակներ, ես Բոգոյի դեր ինչ պատասխան տամ։ Բաս կար դիսի մոտ։ Հա ոչ չկա իմ ընկերն է վայ։ Աբորան հայրենակցականի որպես… Հա միշտ էլ եկել է տելեստուդյան նշինը, որ չի եկել, բան չի արել, հա առավոտի ծիրկում մեր Աբանի արիթներին, բաներին, նիգաբարան ինչ կան արիթ են ունեցել, բան են ունեցել, եկել է նկարել է բան արիթի, հա տեսել եմ ես, բայց որ ես այդ 30%-ն եմ իսկ ես չեմ ունեցել։ Կան հարցեր։ Ես ունեմ, շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, ասեցիք, Բոգո ձեր ընկերն է մտերել։ Միևնույն ժամանակ դատարանին հայտնեցիք, որ եկել է, նկարել է, ինչ է նկարել։ Մեր առիթները։ Ձեր առիթները, ինքը ինչով է զբաղվում, որ եկել է ձեր առիթները նկարել։ Ո՞վ, ինչով։ Բոգո։ Ո՞նց Բոգո։ Բոգոն եկել է տելեստուդիան։ Հերոստանգերությունն է եկել, ինչ էլ եկել է, նկարել է, բան արել է։ Հասկանալի է, շատ լավ։ Իսկ Բոգոն հերոստանգերության հետ ինչ-որ բան կապ ունեցել է, թե ոչ։ Դուք տեղեկություն ունեք այդ։ Չէ, ես ինչ կօգնեմ, դիան հարցնեք, ես ո՞րս պետք է։ Չէ, իրանք հարցնեն, բանը։ Ձեզ են հարցնում։ Դուք տեղեկություն չունեք ամենայն դեպքում։ Ես գիտեմ, որ այդ մի բան կա, բայց իրան հարցրեք։ Եթե տելեստուդիա հետ ինչ-որ մի բան կա, այսինքն ինքը տելեստուդիա հետ ինչ-որ կապ ուներ։ Գիտեմ, որ կա ինչ-որ։ Ինչ-որ, նոր շատ կա։ Իսկ Բոգոն առասարակ ինչով է զբաղվում, Բոգոն առասարակ։ Քանի որ ձեր մտերիմ ընկերն է։ Բայց ճանաչեմ, ձեր հարցը տալիս ես, ի՞նչ իմանամ ինչով է զբաղվում։ Բիզնեսով է զբաղվում, բանը չի զբաղվում, բիզնեսով է զբաղվում, ի՞նչ չի զբաղվում։ Բիզնեսով է զբաղվում։ Հա, բան չեմ։ Շատ լավ։ Երբևէ ձեր հետ Բոգոն չի խոսել այդ հերոստանգերության հետ, ի՞նչ կապ ունի։ Ալեքսան, ես կարծում եմ, հերոստանգերությունը, որ ասում եք, դուք տեղյակեք իրականում վերջում եք պատկանում, այսինքն որ լուսաբանում եք, ով է սեփական մտել, ինչ որ տեղյակություն։
ունե՞ եք, թե՞ չէ։ Հավատանում, ես գիտեմ, որ բանը այդ յուրային ու մանգլենք էլ կայն, ավե չէ, թե չեմ սպարում, ես բավա չեմ իշում ես։ Ես բիարդերը լսել եք, որ օրինակի համար յուրային պատկանում հաստատխտայում, բայց իրականում հայրենակցական ընկերության հեռուստաընկերություն։ Հավատանում մեծ եմ չեմ կար ասում, ես գիտեմ, որ սաղ արիթներին եկելան նկարել է, առավոտի ծինիկուն, ոնց որ հայրենակցականի սեփականի պես եկե նկարել է, բայց թե ում անունով ա եղել, ինչ ա եղել, ոնց ա եղել, ես չեմ կար ասում, բայց որ առավոտի ծինիկուն եկել նկարել է, ես տեսել եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։